Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, պարոն Ալեքսանյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, այդ ինչ թվաբանություն է։ 1700 դրամ մեկ օրվա համար աշխատավարձը, որ ասում եք, դա գալիս է ամսական 60,000 դրամից քիչ։ Դա Հայաստանի նվազագույն աշխատավարձից քիչ է։ Չի կարա տենց աշխատավարձը լինի։ Չի կարա տենց աշխատավարձ, գոյություն չունի տենց, անհնար է տենց աշխատավարձը լինի։ Բացառված է դա ուղղակի, ալոգիկ է տենց բան, չի կարա տենց բանը լինի։ Այսինքն մենք ունենք զինծառայող, որ ամսական 50,000 դրամ աշխատավարձ է ստանում։ Չկա տենց բան։ Պարոն Մանուկյան, չկա տենց բան։ Ինչ վերաբերվում է այս թիրախավորմանը պարեկների հետ կապված։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ծառայողները պետք է ստանան բարձր աշխատավարձ։ Հայաստանի Հանրապետության զինծառայողները պետք է ստանան բարձր աշխատավարձ։ Առհասարակ Հայաստանի Հանրապետության պետական ծառայողները պետք է ստանան բարձր աշխատավարձ։ Ու այս ուղղությամբ մենք քայլեր ձեռնարկել ենք, ձեռնարկում ենք ու ոչ մի իշխանություն այդքան քայլ չի ձեռնարկել ու այդքան աշխատավարձ չի բարձրացրել, ինչքան որ մենք։ Նույն զինծառայողների աշխատավարձը ոչ մեկ այնքան չի բարձրացրել, ինչքան որ մենք ենք բարձրացրել։ Ու որ տենց բան է, այս թիրախային այս ուղղվածությունը անդադ պարեկներին թիրախ։ Այդ մարդկանցից ինչ եք ուզում, ես չեմ հասկանում։ Պարոն Մանուկյան, ես անկեղծ ինձնից շատ ոչ մեկ չի ուզում, որ մեր զինծառայողները ստանան հնարավոր ամենաբարձր աշխատավարձը։ Ու դրա ուղղությամբ ամեն ինչ արվում է, բայց չի կարելի անընդհատ պարեկներին թիրախավորել։ Այդ պարեկները օդից չեն ընկել այս երկրում։ Այդ մարդիկ նույն են տղերքն են, որ 2 տարի առաջ օրինակ բան են արել, սահման են պահել։ Նույն մարդիկ են, որ զինծառայություն են անցել։ Մեր քաղաքացիներն ինչքան կարելի է այդ մարդկանց նկատմամբ sense բան անել, այդ բանը ներարկել մարդկանց նկատմամբ։ Չի կարելի տենց թիրախավոր։ Անկեղծ եմ ասում, կոնկրետ խավա, որին դրած անընդհատ թիրախավորում ու ատելություն եք սերմանում։ Նորմալ չի էլի։ Մի ասեք պարեկը այսքան պետք է ստանա, այն էլ այնքան, այսքան առաջարկում եք պարեկի աշխատավարձը իջացնել։ Խոսեք թիրախային, ասեք եկեք բարձրացնենք բաների, սերժանտների աշխատավարձը, ես ասեմ այո, եկեք բարձրացնենք ինչքան հնարավոր է, տենանք ինչ հնարավոր դրա համար։ Բայց դրա հաշվին թիրախավորելով պարեկներին ինչի համար։ Կներեք, շնորհակալ։ Կարող է նրանից է, որ պաշտպանում են, որ պետական շենքերը հերոսակները չգրավեն, կարող դրանից է։ Պարոն Սարգսյան, դուք ավելացնելու բան ունեք, համեցեք, մենք իհարկե ընդմիջման ժամի հաշվին կանենք, բայց ավարտենք, որ դուք էլ ազատ լինեք ձեր գրաֆիկում, համեցեք։ Ես